Akar ka bëjtës në që pëstej së në nënkar në gjunënk. Շնորհակալություն հրավիրելու և նաև շնորհակալություն այս թեմային հետամուտ լինելու և անդրադառնալու, որովհետև շատ կարևոր եմ գտնում թե հարցադրումները, թե բանախոսների կարծիքը։ Ձեր թույլտվությամբ ես կուզենայի անդրադառնալ նաև նախորդ հարցին, հա՞։ Ինչն է պատճառը, որովհետև դա ըստիս ամենակարևորն է եւ չի անդրադառնա, եթե մի քիչ ավելի ամբողջ հարգանքով ավելի ուրիշ տեսակետ չունենայի կամ կարծում եմ նույն բանը մի քիչ ուրիշ կողմից չցանկանայի ներկայացնել։ Նախ որտեղից եզրակացրեցինք, որ արդյունքին չեն հասել։ Մենք այդ արդյունքը, ոչ թե նպատակը, բայց արդյունքը երբևիցե ոչ դրված է եղել սեղանին, ոչ քննարկվել է, ոչ էլ համազգային համերաշխության կամ համազգային գնահատականի եւ հավանության է արժանացել, մինչդեռ կրթությունը այն միակ առողջապահությունից էլ ավելի, որովհետեւ հիմքն է բոլորի եւ ամեն տուն է մտնում։ Մենք դա չենք տեսել, մենք դա չենք ունեցել, լավացնել, բարելավել, ընդգրկել, շարունակել, դա մի բան է, բայց ունենալ ներդրած և աշխատացնել, դա արդյունք որպես տեսլական որպես լրիվ ուրիշ բան է, առաջինը, և երկրորդը ինչու է կարծում, որ չեն հասել այն նպատակին, որը դրված է եղել, որովհետև հիշենք 20 տարիները, ես մի քիչ ավելի հեռու էլ կգնայի, որովհետև աջակցությունը կրթության համակարգի սկսվել է շատ ավելի վաղ և ունեցել է բավականին նաև մեծ կշիռ, բումերային և նաև էքսպերտային։ Ինչու են կարծում, որ եթե բոլոր բնագավառները արդյունաբերություն, բիզնես, անկախ մեդիա, լրատվություն, քաղաքական դաշտ եղել են զարթված եւ աշխատացվել են այդ տեսակետից եւ ուղղորդվել են այդ ձևով, ինչու են կարծում, որ կրթությունը պետք է մնար դուրս այդ քաղաքականությունից եւ նպատակից։ Մի բնագավառ, որը որ ունի 30-ից ավել 1000, իսկ առաջներում շատ ավելի ավել զանգված և իսկապես միայն ուսուցչական զանգված և իսկապես նաև ներառում է հարյուրավոր հազարների ծնողներ։ Ես ներողություն եմ խնդրում, ձեր ասածից կարելի է եզրակացնել, որ այն ճակերտավոր արդյունքը, որ ունենք, հենց այն արդյունքն է, որ նախատեսված է, այսինքն չունենալ արդյունք։ Մի քիչ ուրիշ կերպ կասեմ, նպատակը առաջնային եղել է ունենալ այդ համակարգի հանդեպ լիակատար կոնտրոլ, վերահսկողություն, ունենալ հնարավորություն այն կառավարել, ունենալ վերահսկողություն ֆինանսական և քաղաքական, ունենալ կախվածություն և ոչ թե որ վատ կրթություն ունենալ, բայց ակնհայտ է, որ այդ պայմաններում ունենալ որևիցե լավ բան և մանավանդ կրթություն անհնար է։ Եվ դա է պատճառը, որովհետև երբ իհարկե հետազոտությունը և երբեք շատ չի լինում, իհարկե հետազոտությունը որակյալ քաղաքականության շատ սակավ է եղել միշտ և հիմա մանավանդ այստեղ իհարկե կհամաձայնեմ, բայց փաստերը եղել են աղաղակող։ 2013 թվին 58% մեր քաղաքացիները գտել են, որ կրթությունը ամենակոռումպացված համակարգն է եղել։ Ինչ ուրիշ գնահատական էր պետք, որ դրան ինչ-որ ձևով արձագանքել։ Բայց դա մի թիվ չի, դա մի անգամ, եթե 58% հարցվածների մասին է խոսքը։ Այս իրավիճակը հայտնի է եղել թե ծնողներին, թե քաղաքացիությանը և մանավանդ բնակավարի կառավարողներին։ Եվ այդ պատճառով է, որ դիմել են այնքան գրեհիկ մեթոդների, որ անգամ փորձել են միջազգային ստուգարքը կեղծել եւ մի ամբողջ երկրի եւ միայն այդ երկրի, Հայաստան երկրի միջազգային ստուգարկը վավեր չի գտնվել 2011-ի թիմսի մասին խոսքը 7-ը հանձնեցինք 11-ին այդ ստուգարկը 15-ը չէ 15-ը նորմալ է 15-ը նորմալ է կներեք նորմալ չի նորմալ է այն առումով նորմալ չի այն առումով որ շատ վատ արդյունքներ են բայց այդտեղ է որ 33% տասնարեկանները ունեն գրագիտության խնդիր, բայց նորմալ այն առումով, որ որևիցե պրոբլեմ չեն տեսել կոռուպցիոն ռիսկեր։ Ուրեմն երբ որ եւ այդ 58%-ը չի մնացել օդում, այդ 58%-ը լուրջ հետազոտել է, որն են այն պայմանները, որն են այն անպայման անելիքները, որ կարող են դրա դեմ առնել եւ դրանք ամենակիչը 4-ն են եւ շատ կարեւորն են եւ դրանց դեմ էլ կային լուծումներ եւ այդ լուծումները ամենակարևորը որ այդ լուծումները կառավարման օղակում են եղել այդ լուծումները միայն այդ համակարգի բարեբարկությունը ինտեգրիտին վերականգնելու պարագայում հնարավոր կլիներ Եվ միայն այդ պարագայում թերևս հնարավոր կլինի ինչ որ բան փոխել, ինչ որ ուրիշ արդյունք ակնկալել, անկախ նրանից ինչ գումարներ կծախսվեն։ Դուք ներկայացրեցիք այդ